Քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչությանը, վարչական շրջանների ղեկավարներին հանձնարարական համար 4. Զեկուցել մայրաքաղաքի տարածքում ապօրինի շինությունների, շինարարական աշխատանքների կանխարգելման ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների մասին նախորդ ժամանակահատվածի համեմատականով։ Ներկայացնել տեղեկատվություն չորրորդ ռիսկայնություն ունեցող ընթացիկ շինարարության փուլում գտնվող շենքերի, շինարարության ընթացքում անհրաժեշտ փոշեկլանիչ ցանցերի կամ օդի աղտոտվածությունը չափող սարքերի բացակայության հիմքով իրականացված վարչարարությունների և դրանց հիման վրա կազմված վարչական իրավախախտումների վերաբերյալ արձանագրությունների մասին, ձեռնարկել համապատասխան միջոցներ խախտումներ թույլ տվող կառուցապատողների նկատմամբ վերահսկողությունը խստացնելու ուղղությամբ և զեկուցել։ Հարգելի պարոն քաղաքապետ, սույն հանձնարարականի շրջանակներում տեղեկացնում եմ, որ հաշվետու ժամանակահատվածում քաղաքաշինական գործունեության ոլորտում իրականացված վերահսկողության արդյունքում ապօրինի շինությունների կառուցման և հողազավթումի դեպքերով կազմվել են ընդհանուր թվով 38 արձանագրություն, որից թվով 6-ը կազմվել է աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության կողմից, թվով 12-ը աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, թվով 20-ը վարչական շրջանների աշխատակազմերի կողմից։ Նախորդ ժամանակահատվածի համեմատ կազմված արձանագրությունների թիվը նվազել է 43-ով։ Հողօգտագործման ոլորտում սահմանված պայմանների խախտման դեպքերով կազմվել են թվով 12 արձանագրություն, որից 10-ը հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, 2-ը Քանաքեռ-Զեյթուն վարչական շրջանի կողմից։ Նախորդ ժամանակահատվածի համեմատ կազմված արձանագրությունների թիվը նվազել է 17-ով։ Շինարարության հրապարակների համար սահմանված պայմանների չպահպանման դեպքերով կազմվել են թվով 106 արձանագրություն, որից թվով 11-ը կազմվել է աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության կողմից, 7-ը փոշեկլանիչ ցանցերի և 4-ը օդի աղտոտվածության չափող սարքերի բացակայության հիմքով։ Թվով 58-ը կազմվել է աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, 40-ը փոշեկլանիչ ցանցերի, 7-ը օդի աղտոտվածության չափող սարքերի բացակայության հիմքով։ Վարչական շրջանների աշխատակազմերի կողմից 37 արձանագրություն, որից 20-ը փոշեկլանիչ ցանցերի, 9-ը օդի աղտոտվածության չափող սարքերի բացակայության հիմքով։ Նախորդ ժամանակահատվածի համեմատ կազմված արձանագրությունների թիվը նվազել է 21-ով։ Շինարարության թույլտվության ժամկետների խախտման դեպքերով կազմվել են թվով 2 արձանագրություն աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության կողմից։ Շինություններն առանց շահագործման թույլտվության ձևակերպման շահագործելու դեպքերով կազմվել են թվով 9 արձանագրություն, որից 8-ը աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության կողմից, թվով 1-ը կազմվել է աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից։ Նախորդ ժամանակահատվածի համեմատ կազմված արձանագրությունների թիվը նվազել է 5-ով։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Ղուկասյան։ Պետք է խնդրեմ այս շաբաթվա ընթացքում ցանկ տաք բոլոր այն կառուցապատողների, ում նկատմամբ ամենաշատ արձանագրություններն են կազմվել ցանցերի բացակայության կապակցությամբ, եւ կարծում եմ մենք պարբերաբար նաեւ երևանցիներին պետք է տեղեկացնենք մեր կառուցապատողների պարտաճանաչության մասով, այս առումով, եւ ես կարծում եմ, որ մենք պարբերաբար կհնչեցնենք այն կառուցապատողների անունները, որոնք որ չարամտորեն շարունակում են ցանցերի տեղադրումից խուսափել, եւ ես վստահ եմ, որ իրենք շատ երկար կսկսեն մտածել այսուհետ պետք է, որովհետեւ նրանց անունները պետք է բարձրաձայնվի, եւ թեկուզ դա տևի շատ երկար, անհատապես բոլորի անունները մենք պետք է բարձրաձայնենք, որպեսզի մարդիկ իմանան ումից են տուն գնում եւ ինչ պատասխանատվության ընկերություններ են դրանք, ինչ պատասխանատվություն ունեն իրենց քաղաքի նկատմամբ, եւ խնդրում եմ ամբողջական ցանկը այս շաբաթվա ընթացքում ներկայացնեք, հաջորդ շաբաթ բարձրաձայնելու ենք արդեն։ Շատ լավ, պարոն քաղաքապետ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։